Քանի որ խոսեցինք նաև օլիմպիական խաղերից, հարկ է նշել, որ Հայաստանի հավաքականն արդեն պատժամիջոցներ է ենթարկվել, դուք էլ հրապարակեցիք ցուցակը այդ քանիշների համար, մեկ տարով որակազրկված էինք նախկինում 2008-ին և 12-ին օլիմպիական խաղերի ծանր հետևանքները քաշում են մեր այսօրվա երիտասարդները, Փաստորեն, Սիմոնը, Ռուբենը, Գորը, Անդրանիկը, մի խոսքով բոլորը։ Հիմա էլ մամուլում լուրեր են տարածվում, որ Մելինե Դալուզյանի կամ ինչպես հիմա իրեն անվանում են Մելի պատճառով մեր տեղերը կրճատվել են, երկուական մարզիկ կարող ենք ներկայացնել Տոկիոյում։ Սա հին պատմություն է, Մելինել վաղուց Հոլանդիայում է, էլ Հայաստանում չէ, քաղաքացիությունից է հրաժարվել է, ինչ հին վերքերի չակերտներ են բացվում, պարոն Ալավերդյան, դուք վստահաբար ամենալավն եք գլխի ընկնում կամ կռահում։ Եթե նույնիսկ Մելինեն ոչ միայն արտասահմանում լի հայությունից էլ հրաժարված լինի, նա արել է այն արգելված դեղամիջոցները, որը կատարել է Հայաստանի հավաքականի կազմում և գյումրեցի լինելով։ Եվ նա եղել է Մելինե, հիմա Մելո է, ես մի անգամ եմ կրկնել, հիմա եմ կրկնում, ինձ համար Մելինե հասկացողություն չկա, ահացած է, ես այդպես էլ դիմել եմ միջազգային օլիմպիական կոմիտեին, ինձ ասին, որ կթեք բերեք կամ ասեք, որ ինչ անեք, ես նա տեղը չեմ իմանում, նա մեզ հետ ոչ մի կապ չունի, կապ չունի այն իմաստով, որ նա արհամարելով մեզ խախտել է այդ ամեն ինչը, սպորտային կանոնակարգը, հիմա շատ լրագրողներ կան, կասեն, միայն ինքը ենթադրենք, թե հարևանի որդին անառակ է, ուրեմն միայն ինքը, կուզես, որ քոննել լինի, իհարկե չէ, այն հարևանի որդին է անառակ, ասպես ուրեմն ճիշտ է, ակ էլ ուրիշ չկա, չէ, այդպես չէ, անառակ է, խելոքը խելոք է, հավատարիմը հավատարիմ է, այս աղջիկը այն ժամանակա, այս աղջիկը թողեց գնաց մեզնից, թողեց գնաց այն իմաստով, որովհետև ինքը էլ անելիք չուներ ծանրամարդում, չուներ անելիք, որովհետև արդեն պետք է որոշել էր, որ սեռը փոխի, թե ինչ անի չգիտեմ, մեզ դա չի ասել, իսկ ես են ժամանակել, այն վաղ խոստացել ես իրեն, որ ինքը այլևս Հայաստանի ծանրամարտի հավաքականի չի լինի, քանի ես կամ, ես են ժամանակ գլխավոր քարտուղարն էի, հիմա էլ եմ, այսին ինչի դա ոչ թե միայն, այլ ազգային մենթալիտետը ես ապահովելու համար, ազգի շահունակությունը ապահովելու համար, ազգի մեջ կեղտը մաքրելու համար, դա ես համարում եմ ուղղակի կրկնակոշիկի կեղտ, որը դրված է քթի տակ ու պետք է շնչես ու քնես, դա պետք է անպայման պատուհանից դուրս գցել կամ էլ թե չէ տան լավել խորհրդաղել, որպես դա ճերևա, դա ես այդպես եմ համարում, իսկ ով ոնց համարում, էլ իրենց խնդիրն է, իրենց քաղաքականությունը, իրենց ձևն է, իրենց պրոբլեմն է, ես դրանց պրոբլեմ չեմ խառում, իմ ֆեդերացիայի, մեր ֆեդերացիայի, հայկական ծանրամարտի ֆեդերացիայի մեջ կեղտ չպտի լինի, այդքան բան, ու դա թողեց գնաց, դարձավ Մելու, հիմա որ հարցում են Մելինե Դալուզյան, ես աշխատում չճանաչել, որովհետև ես արդեն դրան թաղել եմ բավականին շատ երկար տարիներ առաջ, յոթն էլ տվել, քարսունքներ, տարիներ և այլ և այլ, Մելոն աստված իրա հետ, թող լինի Մելո, թող լինի հերոս, թող լինի ում համար ինչ ուզմալ իրա գործնա։ Օրվահարցը տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։